Սիրիայի եւ Արաբական պետությունների լիգայի միջև ձեռք բերված պայմանավորվածության համաձայն Սիրիա է ժամանել լիգայի 50-րդ։ Սրանից առաջ Դամասկոս էր եկել լիգայի եւս 9 ներկայացուցիչ, նրանց թիվը ծրագրվում է հասցնել 150-ի։ Դիտորդները հետևելու են երկրում տիրող իրադրությանը։ Պաշտոնական Դամասկոսը համաձայնել էր թույլատրել դիտորդներին գալ Սիրիա եւ նրանց ազատ տեղաշարժվելու հնարավորություն տալ միայն այն պայմանով, որ վերջինները հետևեն պետության կարգին անվտանգության պահպանման նկատառումներով։ Հանդիմության ներկայացուցիչներն արդեն հաստատել են, որ դիտորդներից մի քանիսը Հոմս քաղաքում են։ Ավելի ուշ նրանք պետք է գնահատեն Համայի եւ Իդլիբի իրավիճակը։